Մայիսյան հերոսամարտից 97 տարի է անցել։ Հարկ է մեկ անգամ եւս հիշել, որ Գևորգ 5-րդ կաթողիկոսի կոչով զինվորական հրամանատարությունը ոտքի կանգնեց ու չլգեց Էջմիածինը Երևանը։ Նույնիսկ ճեմարանի ուսանող ապագա հոգևորականները զենք վերցրեցին եւ անմիջական մասնակցություն ունեցան ճակատամարտին, իրենց ներկայությամբ բարձրացնելով հայրենիքի պաշտպանների մարտունակությունը։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, որպես հիմնական եւ ամենակարևոր դարբնոց, միշտ հոգևոր սպասավորների ուշադրության կենտրոնում է, որտեղ լսարանից դուրս զինվորականներն ու հոգևորականները հաճախ սրտակից ընկերներ են դառնում։ Սարդարապատի հերոսամարտի օրը մայիսի 28-ին ռազմական ինստիտուտի հոգևոր սպասավոր Հայկ Սարգսյան Թադևոսյանի եւ Նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Նորայրի նախաձեռնությամբ ռազմական ինստիտուտի շուրջ 400 կուրսանտներ եւ սպաներ հյուրընկալվեցին Նոր Նորքի հայրենի տանը, մասնակցելու հերոսամարտին նվիրված համերգին։ Հայրենաստան սաները մեծ պատասխանատվությամբ են պատրաստվել համերգին։ Ռազմական ինստիտուտը հարևանությամբ է գտնվում, սակայն առաջին անգամ են այսքան զինվորական տեսնում իրենց արկի տակ։ Տասնութվի մայիս 28-ով հավատքը վերականգնվեց, եւ այդ հավատքը գոյատևեց հայոց մեջ մոտ 70 տարի եւ ծնունդ տվեց ներկայիս հանրապետության։ Եվ կարելի է ասել մայիս 28-ը 18-ի հավատքի հաղթանակներ եւ հավատքի վերագտման հաղթանակներ։ Մայիսի 28-ը իր հերթին հատկանշական է նրանով, որ 97 տարի առաջ այս օրը մենք առաջին անգամ 500 տարի հետո կորցրած մեր պետականությունը կարողացանք վերականգնել եւ կցանկանայի շնորհավորել այս գեղեցիկ տոնի առիթով, ինչպես նաեւ մայիսյան բոլոր տոների առիթով բոլորին։ Կցանկանամ, որ նմանատիպ հերոսական էջերը մեր ժողովրդի պատմության մեջ առհասարակ շատ լինեն։ Մեր իրականության մեջ քիչ են հանդիպում կին հրամանատարներ։ Թերևս խորթ է տեսնել, թե ինչպես են նրանք մարտական խնդիր առաջադրում, սակայն ավակները վստահեցնում են, զինվորականի մասնագիտություն ընտրելու համարձակությամբ էլ նրանք վաղը շարքի առջևից քայլող հրամանատարներ կլինեն։ Ոչ պակաս կարևոր է նաև զինվորի հոգևոր պատրաստվածությունը, ազգային մշակույթի եւ արժեքների կրողը լինելու գիտակցությունը։ Դիանա Չիչակյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։